Լկտիությունը ունի չափ ու սահման։ Բայց ես ոնց հասկանում եմ, դուք ձեր չափերը լրիվ անցել եք։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին ու առհասարակ էս կառավարությանը, որ մեղադրում եք մարդկանց օրգանների վաճառքով ու տեղ էլ ա մի հատ գցում եք Ֆրանսիային էս ամեն ինչի մեջ, որ իբր Ֆրանսիայի հետ ա այդ առևտուրը։ Արա չեք ամաչում։ Ես հասկանում եմ, որ դուք չգիտեք ոնց անեք, մի 2% ձեն պոկեք մի շան հալի։ Գիտեք ինչ արեք, արհեստական բանականությունով վիդեոներ սարքեք, ինքան լավ ա ստացվում ձեր մոտ, որ այդ ինչ ընտիր իշխանություն ունեք, արհեստական բանականության իշխանություն, էն ինչ ընտիր վիդեոներ եք սարքում, մարդ նայում ա, լացում ա, ծիծաղում ա, արա վերջն եք դուք, վերջն եք։ Ժողովուրդը լավ գիտի, դուք ով եք, Նիկոլ Փաշինյանն ով ա, նենց որ նստեք տեղներդ, սպասեք հունիսի 7-ին, պարտվեք, ռադներդ քաշեք, մենք էլ ձեզանից պրծնենք, դուք էլ մեզանից պրծեք։ Կեցցե քաղաքացիական պայմանագիրը, կեցցենք մենք, կեցցե Նիկոլ Փաշինյանը եւ այո Նիկոլ վարչապետ։